My name is Sevan Avakian, originally from Aleppo, but I live in Sweden. And when did you leave Aleppo and go to Sweden? 2004, I left Aleppo. I get married. So it was my life. Bye. Also, what language do you prefer to do the interview in? English or Armenian? English is fine. Okay, and if you have anything that you don't know in English, say it in Armenian. Yeah. And then, so tell me a little bit about, do you know anything about your family's history from the genocide? From genocide, it's like my grandpa. Modas na hinktar kampaner das na chores when he moved to Syria, and it was funny. Գգարձեր որ ամեն աշխարհը որ հայ են եւ կամ թուրք կամ հայ, բայց հոն արդեն Հալեբ գիծավ Սուրիա ոչ թե Հալեբ էր ինքը հասակ է գիծավ որ it's mixed. There is Arabic people talking Arabic, and there was a family Muslim. They take care of him. Իրենց հետ ապրեցավ մինչև որ մեծ մամայիս գտավ, մեծ մամաս հայ չէ, քրիստոնյա, բայց ամուսնացուցին իրենց, որ իբր երկուքնիտ քրիստոնյա եք, իրենք այլասկ էին ամենքյո, որ դուք երկուքնիտ քրիստոնյա եք, ավելի նախընտրելի է, որ դուք ամուսնանաք, քան թե այլասկի հետ ամուսնանաք. So they get married also after genocide. Բայց ուրիշ բան չեմ գիտեր, մամայիս մեծ մաման ողջ էր նորեն, մի քանի տարի առաջ մեռավ արդեն 99 տարեկան էր. She was like 5 years old. Wow. So she just remember everything, every moment. Գեիշեր, միշտ գնստեր գբատմեր մեզի, որ միշտ գուլար, որ գարցնայինք նստած դեղը գուլար գսե կհիշեմ եւ որ մամայիս թուրքերը արին փորը բացին մաման իրեն մաման ահաձեր արաբագա ասենք մեծ պամգարտակը բահաձեր իրեն որ չառնեն իրեն մամային իրեն աչքին արջևը մամային փորը կփանան դստիգը գանեն իրեն մներցնեն ինքը կմնա գտեսնե ամեն ինչը միշտ այդ բաներ գսեր. Do you know which towns they were from? No. And then, do you know, were they both ended up in Aleppo then? No? What? No. How did your family get to Aleppo? My family? They born in Syria. My father and my mother. And what did they say about Aleppo? About was it mostly Armenians at the time? Did they like living in Aleppo? Yeah, Did it they was miss? No. It was so beautiful country. People also, they take care about all Armenian. They loved Armenian people. We had a lot of places just for Armenian. They helped Armenian people from genocide. And the other generation was like more opening, like to work, like to do everything. What were some of the activities that you participated in Aleppo? In Aleppo, it's a lot. Everything you can imagination. We had all activities. Like we had our church, agump, schools, our life. And did you feel Syrian or Armenian or Syrian Armenian? Syrian Armenian. I say it all the time. I'm Armenian 100%, but I burn there. I was like grow up there with all the people. So I'm Syrian Armenian. Did you have a lot of non-Armenian friends? Yeah, I had a lot. We was like our area, North Kurd. Everybody know it's like 90% it's Armenian. So and all the schools was there also.
We have all Agumps also there. So Which school did you go to? I was in Zavarian, Varjaran. Then I moved to Jemaran. Then I changed to Mkhitarian. Why so many different ones? Zavarian, it was like from class 1 to 6. Then I changed to Jemaran 2 years, 7 and 8. Then I changed to Mkhitarian because it was like, we like Mkhitarian more. Jemaran is so good school, but it was a lot of children there. So in Mkhitarian was more quiet. And what part of Norkyu were you in? Villa, Suleimani? No, Norkyu. Norkyu. Villa, it's another place. place, yes. I'll take that out. I'm gonna credit 'cause I messed it up. And then, did you have siblings growing up? Sisters and brothers? Yeah, I have my one brother and one sister. I am the younger, then my brother, then my sister. And did they go to the same schools as you? Yes. And did you go to Armenian church on Sundays? Which one? I'm Orthodox, yes. We went all the time to Astrazadin Yegeretsi. But I don't have any problem. I was just on our church, Armenian. We had the Zvartnots, it's in Norkyu. Then we have also Sant Rita in Tilal. I went everywhere. I was like, it's a church. It's our church. It's Armenian church. And did you ever go to the church in Deir Zor? No. I never been there. How did you and your community commemorate April 24th? Just celebrate it with everything. All like our area. Խանութները ամեն այլասկ էին, բայց կկոծեին մեզի համար, որով ապրիլ 24 էր. They know it's our day. So for respect for us, they closed. Then we went like to the church or on Jamaran, it's so big school. So we went to school and tried like singing, saying something, or agum kiertaing, homentman aganiaz and hamaskainen el so. And did you meet Armenians from other parts of Syria, from Damascus and Kesa? And would you say that there were differences between the Armenian communities? No, it's the same. It's the same. Really, no different. And so you left in 2004, and what was it like living in Sweden? In Sweden, it was like first thing I just like injury, yes. Okay, he was my love, but like megichigar, hayutun shatkich, ոչ եկեղեցի, ոչ ագում, ոչ բան, so it wasn't easy. And before I moved to Sweden, like I had my life. Ամեն ինչով եկեղեցին ըլլա, կամ ագումբը ըլլա, բարախումբ են գբարեի համասկային են, life, it was life, but in Sweden, no life. Was there an Armenian community? Yeah, a bit, but we wasn't a lot. Now it's a lot of people. They're coming from Aleppo, from Armenia. And how are you able to maintain and preserve your Armenian culture and identity before there was a lot of Armenians there? Like, before, did you understand the question? Before, do you can Yeah, նախքան հայերը եկան Սվի, ինչի անում որ հայը զգա իր կամ հայ մնայեր։
High skiing. Ha. Or you feel you need to do something like why I will not do like I'm Armenian. I will show them I'm Armenian. What's happening with Armenian in genocide? You need to talk with the Swedish people. They don't have any idea about. They know Armenia, but not about history. So, did you feel? Was it? It hard wasn't. for you going from a community where everyone was Armenian to a community? It was so like a big shock. Yeah. Did you think in any way you were losing any parts of your Armenian identity? No. Do you think it's We just try to ամուսինս արդեն որ սուետ աբրած է միշտ կսեր որ ես հայ մեկը գուզեմ որ մեր իզդիգներուն սորվեցնեն որ հայ ինչը սելը եթե սուեցի բիդի արներ կամ արաբ սրյան կամ ինչ որ լավի չեն գիտեր մեր հիստորին so միշտ կսեր ես հայ գուզեմ նույնն ալ ես հայ ենք հայ բիդի մնանք հայ բիդ շարունակվենք so we just try to learn our kids also. We are Armenian. We will do like this. We celebrate April 24th. And how many kids do you have? 2 daughters, And how old are they? 12 and 11. And how have you been able to make sure that they feel Armenian and continue to be Armenian without so many? I will learn them. It's no choice for them. We are talking about when you have kids, you like to sit with them and then explain why you are proud to be Armenian. You will be proud you are Armenian because it's happening like this with us. We celebrate April 24th because we need to everyone know about. So they start to understand. Do you speak Armenian at home? And are most of their friends non-Armenians? No, we don't have a lot of, on our area, it's not a lot of people, not a lot Armenian. But we have like from another community, it's Armenian. We meet each other. Do you have an Armenian church in Sweden? Yeah, we have. We have nearly to me. We have to. Not in my area. It's like drive for 45 minutes. Wow. And do you think that now that you've been in Sweden for so many years, for 14 years, do you feel now? Before you said you were Syrian Armenian. Do you now feel Syrian Swedish Armenian? Or No, I will never be Sweden. I have Swedish citizen, but how much you do, how much you learn, you still like you are Armenian from Syria. So I told I'm proud to be Swedish also, but it's not 100% my country. And is Syria your country, or Armenia, or both? Both. I have all my memory, my history in Syria also. I can't say it's not my country. So I wanted to go into a little bit about the war period, but do you have any questions about the identity or anything before that? Հայաստան ինչպես է կապել պահում Հայաստանի հետ գնալ գավուն է 1.5 ամիս առաջ ունեի ես բաբասոն գաբրի my first visit was 6 years ago to Armenia. Առաջին անգամ որ կացինք հետս էին միասին all the family was there. So we say
It's our motherland. Have your girls gone back to Syria? No. Do you think if things were to get better, you would want to take them back and show them? Show them. We have been there a lot of times. I was in Syria like every year, 2 times. Your I daughters went too? with my daughters. Yeah, they saw their Aleppo, and they like it, and they just remember, the days, the Christmas, the Easter, the summer. They remember the days, the things what happening. So just to visit, yes, but not to move there. So you went back in 2010, and did you see anything in Aleppo that was different? Did you see any tensions? Can you explain that, please? 2010-ին կացինքն է, թեր չի գար, ասպատերազմը ոչ ալ Հալեբ չի գար, քյուղերն էին, բայց միշտ ադի ըստած ենք, և որ թուն քաղաքի մեջը գաբրիս, չես տեսներ, everything, it's not clear for you, բայց և որ մեկը թուրսենք ու կա, թուն անգե առաջ հոն եղած ես, կելես ետ կուկաս, կդեսնես the different, միշտ սկացած էինք, որ մենք որ հոն էինք, միշտ կսեինք իրենց, որ պամը բիդի էլ լա Հալեբ, ոչ կսեին, Հալեբ չլար, քյուղերն են, գմակրեն, սխալ պամը գար, պամը գլար, գսկայեր, որ պամը գլար, ամեն ինչով, լավ որ օրնակ, Հալեբ հեչ կյանքի մեջ օրնակ, պաս կոնտրոլ չի գար քաղաքի մեջը, մոլ բիդեր տայինք, պետք է մեր պասպորներ մեր հետը լային, որ ցույց տա, control. You feel something wrong. Օրնակ քիշերով միշտ մնացած ենք, որ գես քիշերին կամ արդվատ եմ գթարնանք դուն, խրախճանքի կացած ենք կամ փան, բայց այդ դարին գսկայի որ it's not safe to be late out. It was like something will happen. Բայց երբ մեկը չեր կիներ, բայց նոր չէին հավադար, մինչև արդեն մեկ ամիս հոն մնացի, Christmas time, հոն էինք, թարցա, առաջին January, կարծեմ 21 էր թարցանք, արդեն մարդին, ապրիլին սկսավ հալեն, so գսկաս ով որ թուրսեն գերտա, ավելի գդեսնեք, տեսնես ավելի շատ դարբերություն բաներ կտեսնես, նույն բաները, նույնիսկ այդ դարին էր, մենք միշտ դայրեկտ Հալեբ իջած ենք, Sweden Aleppo, դեղ չի գար մեզ եսին բան, Դամասկոսի գողմը, պետք է Դամասկոս իջնեինք, Դամասկոսեն Հալեբ ֆլայթ արնեինք, արդեն Դամասկոսին, այրպորտը գսկա է որ բանը գար, նորմալ չէր ամեն ինչ պոլիսը, կոնտրոլը, ամեն ինչը պամը գլա, գամ կիդեին, որ պամը բիդի գլա, գամ գվախնային, բայց արդեն we feel right. How many of your family members were in Aleppo when the war started? Մամաս, բաբաս, աղբարս քույրիկս հոնեին, հետո մոքուրս կար ինք ամուսին աղջիկները, կերիս, գինը և աղջիկը և մնացած ասկագաններ գային. And in 2011 in March, when the protests started happening, were you watching from Sweden and what were you thinking? Ես Sweden մեջ լալով ես ամենը իրենց մա ավելի առաջ կգարտայի, որ ինչ կլա որ նույնիսկ ես ամենեն դժվար բանը այդադեմ, որ շատ դժվար ժամանակ էր և որ տելեվոնով իրենց հետը կխոսիս և գլսես զարնելուն ցայնը, բոմբի ցայնը, ամեն բաներուն ցայները միշտ լսած ես, չես ուզեր հավատալ, որ կլա որ, քանի գսիրես տեսարանը, շատ ավոր տեսարան է, չես ուզեր, որ բանն ես բղդորը լա տեսարանը, so շատ կեշ բան է սկացում է որ գսկաս, որ իրենք
քեշ վիճակի մեջ են եւ չես կրնար բամանը։ Եվ շատ միշտ բան եղած է, որ ելեք մոնգեի, որ չափ they moved from the house for the other house for the friends for նորքյուղ շատ զարնվավ, շատ աստվավ որով։ Նույնիսկ մամայենցս դունը արդեն մեկ բոմբ եկավ յետևի գոմը, արդեն բադ ամենը փլած էր բան։ It wasn't easy. And where was she when, or your mom, where was she? Ուրիշ դուն էին։ Her house was where? In North. And do you know if the bombs were from the opposition or from the government? Do you know It was from ISIS. It wasn't ISIS. There was Jabhat Nasra. And did your family, your mom or dad, or siblings, did they see people die? Yeah, my sister. My sister, she like. Հիմա եւ որ գխոսի այդ տեսարանը որ տեսավ sniper գար. It was like a long road. Sniper միս կողմեն էր արդեն նորքյուղ ասի ջամփաներ sniper-ը հոսքը գզարներ ադոնք որ աս կողմեն միս կողմը պիտի երթային արդեն թամարը միս կողմը պիտի անցնի հետը գվազեն որ միս կողմը անցնի լսելով. So there was a father with his son, was a young son. They just ran for the other side. The father was there, but the son, he was dead. Sniper իրեն մերցուց արդեն, բայց բաբան շվարած վիճակի մեջ էր, որ երթա իրեն քաշե, բաբան ալ վիդի մերնի, քույրիկս ադեսարանին վրան մարեցավ, բայց եւ որ արդենցավ արդեն տեսավ, որ ամեն ալասկոմ գեցրեն չեն գրնար դղային փերել. Your siblings have kids? No. Now they have kids, not there. And what were they? Did you talk to them about what they were thinking as everything was happening? How were they feeling? Did they want to stay? Did they want to leave? What were they telling you? Եղբայրս միշտ վախի մեջ, եղբայրս քիչ մը վախկոդ էր աս, գտեսներ որ գվախնաս մարտես վերջը, բայց վարժված էին, վարժվան վերջը, մեկ տարի վերջ կրնալա, վարժվան աս վիճակին որ պատրաստ էին կրնալա մեկը մերնի, դիմացնին, կամ նույնիսկ իրենք գելեին դուրս, գիտեին, օրմը պամը բիդի ելլա, գուզեին դուրս ելել, եւ որ շատ արդեն մոտ մեգուգես դարի հոնեին պատերազմին սկիզբը արդեն մինչև այդ եւ որ որոշում արին որ բիդելեն որով շատ եղավ սկսավ շատ ելնել. And how did they leave when they decided to leave? And who did they leave with? All of them? Your siblings and your parents? My mother, my sister and my brother, they lived first. It was so funny history. Taxi բիդարնեին, գիտեին, կանի օտոգայանին ադի վերջին շապատներ վերջին օտոնավներ, որ Հայաստան գելն է Հալեբեն. Աջամփան ամենը փանեին. What year and month was this? It was 2011-ին վերջը. Գաղանտեն մոտ մեկ ամիս առաջ. Չէ, 2 ամիս առաջ. Աջամփան ամենը փանեին աս Jabhat Nasran, ISIS, all the mix was there. So taxin այլասկ էր. Գիտեր աջամփան ինչպես է. Մամայիս եւ քույրիկիս ասավ, որ ձեր գլուխը գաբեցեք եւ նստեք կոց բաներ հագեցեք, որ չի փորձվին, արդեն գիտեն, երեսնեն գիտեն. Խաչերը բահեցեք, բամը մի ցկեք երևի. Եվ ես կգարկատրեմ արդեն գիտեմ, միշտ կերտար գուկարին ինքը. Ոչ թե ինքը իրենց մեր, ինքն ալ վտանգի մեջ էր, որով իրենց հետ չէր, այլաս կլանով. So, ճամփան բիդերտան,
արդեն մի քանի դեղ գգեցնեն իրենց։ Մինչև որ օտոգայան հասան, որ գրցան հանել գլուխնեն, համվին, բայց որ այդ մեկ ջամփան որ արդեն մամայեն ցստունը օտոգայանեն 10 վարգյան չարներ օտոյով։ Մեկ ժամ արդեն արավ, ու աս բաները որ պետք է չերևիս քրիստոնյա ես, որով իրենք կանին։ Մենք ասպաները հետ չէինք տեսած աս պատերազմին առաջ օրինակ։ Heç տարբերություն չկար, դուրս գելեինք, բաց կհակվեինք, կարճ կհակվեինք, ամեն ինչ։ Celebrate our Christmas, our Easter, ամեն ինչ երնես։ So they moved to Armenia. Babas քյուրը դաշխադեր, քյուրը պամը չի գար, որով քյուրդ էին ավելի։ Kyrd in Armenia? No, in Syria. So ինք ուզեր ամեն ինչը վերջացներ, գործերը հետո ելնեն։ Մենք արդեն Սուեդեն որոշեցինք, որ գաղանթը Հայաստան պիտի ընենք իրենց հետ, որով իրենք անհոնեին։ Եվ որ բաբաս արդեն դսեց, որ պիտի ելնենք մենք ալ, որ Հայաստան պիտի իջնենք, ամեն ինչ ցկեց ինքն ելավ։ Oh, so he went to Armenia and stayed there, and then the rest of them were able to make it to Sweden, or no? Իրենք հա ինքը հիմա հոն է։ Մամաս եկավ առաջ, 4.5 տարի առաջ։ 4 տարի առաջ քույրս եղբայրս եկավ։ So then from Syria to Armenia? To Armenia, they was there like maybe 3 years. Okay. Then Trying they to moved. make money to be able to go to Sweden, or what? They tried to find A way to the Sweden. way, yeah, just the way. And how did they do it? Մամաս վիզարը Okay. եկավ, բայց եղբայրս քույրս շատ բան եղավ, իրենց շատ դժվար էր Թուրքիայի չան, Թուրքիայեն Հունաստան, աս բալոն բոտ ադով, մինչև Հունաստան, արդեն Հունաստան ալ քիչ մը դժվարություններ եղավ իրենց, մեկ շաբաթ ամեն մարդ they moved like day after. Բայց իրենց ադենը շատ բան գային Ադրբեջան, որ գերտային որ իրենք ալ չէին ցկեր որ հունաստանցիները չէին ցկեր որ իրենց որ քալեց չէին քալեցներ իրենց դուխտերը I remember the day they will move from Turkey to Greece ամենքեշ օրը ցանկիս մեջ որ ժամը 10-ին գիշերը մեզ եսին որ ջամփագել արդվա 10-ին ասին որ ջամփագել ենք որ բիդերտան բոտ առնեն Կարծեմ 2 ժամ վերջ ոչ ինտերնետ ունին, ոչ քիթ ունին, we try just to call or to message չենք գիտեր ուրեն ես ու մամաս չենք բարգած մինչև երբ գիշերը ամենը դուրս կելնենք կմտնենք դուրս կելնենք չենք բարգած ամուսինս ինչ պիտի անե չգիտեր չենք գիտեր ով են ուր են ինչ կնեն ժամը 6 արդու նուբարի մեսեջ եղավ Թամարեն քույրիկես որ նուբար հիմա գելնենք որ ժամը 6 արդվա Թուրքիայեն Հունաստան իրենց առաջ ճամփան ամենը 1.5 ժամ չարներ շատ մոտ տեղ կացին so 6 մենք ինքը սա 1.5 ժամ եմ մենք Հունաստան գլանք ցեզի ծեր հետը գխոսենք 1.5 ժամ անցավ լուրջ չգա իրենց մեն նորեն ինտերնետ չգա մենք ասինք որ բոտը ընկերները փամիերը իրենց հետը ադեններալ գլսեին որ գմերցնեին իրենց գնեդեին ծովը փան չենք գիտեր ինչ կնա ժամը 9-10 անցե ադեներ քույրիկս մեսեջ կարգե որ հասանք հիմա հասանք բայց քիչ մը շունչ առնենք ցեզի գզանքենք արդեն ինուգեսի ադեներ զանգեցին որ մենք հասանք բայց հիմա բիդերտանք նայինք որ բիդերտանք կամփ բիդերտան փան ադանք կացինն է 7 ժամ կալեր են զովե զերքեն իրենց դեղեն մինչև որ քաղաք իջնեն հասնին 7 ժամ ամենա անդարներու մեջ This is in which country now?
Greece, Հունաստան։ 7 ժամ վերջ արդեն կացին տեսան, որ ամենաայլասկ մինակ իրենք էին, եղբայրս քույրիկս քրիստոնյա հայ եւ իրենց հետ երկու հայ դղագային Դամասկոսեն եւ մեկ հատ հալեբեներ իրենց հետն էին մնացածը ամեն ատեղը ամենաայլասկ քույրիկս սա ես ասոնց հետը չեմ գրնալ մնալ մինակ աղջիկն եմ ամենալ կոծված ուժավ երկար հակված մենք դակ օդը դակ շատ դակ ամարվա գեսը so they tried to find any hotel ոչ մեկ հոթել չեր արներ իրենց քանի կանոնավոր չեմ մտած փամչունին որ տուրիստ են the hotel's owner they have a lot of responsibility if he take some people they will close the hotel and he need to pay like it was 65,000 euro ջեզայի բես որ սխալ բամը արածեսելով nobody can take anyone so they tried like maybe 10 hotels just to go in to sleep մեկ չեր արներ վերջին հոթելը արդեն մդան քույրիկս տատու ունի հայկական խաչը ոչ թե խաչկարը մեր խաչը եւ որ ներս կմտնե խոսին հետը որ ես ու քույրիկս էինք բան no չգա անգարելի է սա որ չենք կրնա ելած ադենին մարտը մեծ մարտ էր գտեսնե խաչը իրենց կգանչե որ դուք քրիստոնյա դուք օրթոդոքս եք լուսավորչական եք իրենք ավելի շատ 190 բան է լուսավորչական է շատ մեծամասնությունը որ լուսավորչական հագս է մենք քրիստոնյա ենք հայ ենք մենք եկեք ձեզի սենյակը պիտի դա բայց մեգումը չեք սեր Եդևի սենյակը փամը ունի որ ոչ թե փանի հույր կամ հաջախորդի սենյակ է իրենց կուդա բայց այդ սենյակը գսե ամեն ինչ իրենց կաբահով է լվացքի տեղ գբերը քանի ամեն իրենց հակուսները ձովի ճուրեն ավրված էր ամենը փան շամպոներ գբերը որ լոկցեք հանկիստրեք հոս գերագուր գբերը իրենց they paid բայց ոչ թե the same money for tourists մեկ շաբաթ արդեն մնացին որ գրցան Հունաստանեն ելել արդեն Հունաստանեն որ ելան սկսավ հոն ամենտեղ տեսակ մճաճարան սկսավ արդեն Հունաստանեն ելան վերջին գրուպներ որ գրցան Գերմանիա մտնել իրենք որ Գերմանիա մտան արդեն կոծեցին ամեն սահմանները այնադեն չեմ իշեր եթե գիշեք 4 տարի առաջ որ չի ցկեցին ալ որ մտցնեն Գերմանիա սահմանը կոծեցին իրենք վերջին գրուպն էին Յուգոսլավիան գարձեմ հոն Թամարին խաչը դեսան իրեն սա որ քեզի մերցնելը հալալ է դու քրիստոնյա ես Թամարի իրեն սա ես ալ քեզի մերցնեմն է ինձ համար հալալ է դու նայլասկես բայց իրենց հետինները որ գային արդեն գրուպը ամենը ուրախ էին որով աղբարս կարանքլերեն խոսեր մնացածը չէին գիտեր անգլերեն աղբարս իրենց կոկներ գտարտմաներ բանգներ որ կալեցնեին մնացածները այլասկ էին իրենք որ բաներին որ չես խառնվիր ասոնց մեր հետն են իրենք ալ այլասկ լալով նորեն լավ էին այդ գրուպի մեջիները շատ դեսագավոր մարդիկ կային որ դքետ մեկ գար որ սա որ աղբարիս սա եգուր քեզի սա ասոր հետ ծանոթացնեմ արաբերեն գասկնակ չէ անունը գիտեք ինչ կրնաս Երևանայել Մարտուն անունը այլասկներեն աս ինսիսները մեկն է ալ ինչը չես գիտեր գալաբիա հակվող հակուստ երգար մորուկը բան անունը բան է էշ անունը էշ ինքը հբարդ է գսա անունս էշ է so
բաս նստած էին, չեմ գիտեր որ մեկ քաղաքը բիդերտային, այս մարդը եղբայրս կհարցնե, որ չափ մնաց որ հասնենք սահման, եղբայրս իրեն գսե որ չեմ գիտեր, ես չեմ քշեր եւ չեմ գիտեր որ չափ, ես չեմ շոֆերը, ագսե մեկա դիրեն GPS-ին նայր, GPS-ին, navigation-ին նայր, նույնիսկ բարերը խոսիլը չեն գիտեր, ասանք դեպի այդ մարդիկ որ արդեն ուրդեղները. So it was a long way. Մինչև Գերմանիա մոտ մեկ շաբաթ արավ իրենց հետը, օդը շատ սկսեր էր բաղելու, անցրևին դագը բարգերեն, դեղ մգար որ տուալետները բարգերեն, որով դուրսը չի բարգծվիր։ Մինչև Գերմանիա արդեն կալելով կացեր են, հասեր են, դեղեր մգար որ գրնային օտո արնել, կամ բաս պիտի արնեին, Գերմանիայեն վերջ արդեն ամուսինս Sweden-են իջավ, իրենց արավ, Գերմանիայեն Sweden պերավ։ Այնադեն նորենալ between Germany and Sweden there wasn't any control, չի գար control, եւ որ օտոյով գելեիր, նավով գերտաս, control չի գար, մասնավոր control հետ չի գար։ Բայց արդեն իրենց կալը մինչև Սուեդ վերջինն էր։ Անգե վերջը սկսան կոնտրոլը լա տրենով, լա նավով, ամեն ինչով։ And how did they know where to go and how to continue, how to go? Մեկ այդ գրուպին մենձը, որ իրենց նավով Հունաստանեն ելան, իրեն եղբայրը մեկ շաբաթ կամ երկու շաբաթ առաջ իր մե ելած էր։ So all the way was like they talked. Ադի որ Սուեդեր գսեր ասո քուրդ էին, իրենք մարդիկ կհանեին, հունպանեն Թուրքիայեն, տրամով իրենք կհանեին։ Արդեն իրենց ելելը, այդ քուրդերը, իրենց վերջին կորձն էր։ Ամեն իրենց ընտանիքը վստիկներով, մաման, ամեն բաներ, մեծերը արեր էին այդ նավի մեջը, այդ բոտի, բալոն բոտի մեջն էին։ Վես արդեն որ օդար լալով իրենք ամենը ընտանիք էին, օդարը լալով քույրիկս եղբայրս եւ երկու այդ հայը դասարտներ էին։ Նացած ամեն ասկական էին։ Who was running the boats? Who was in charge? Was it humanitarian agencies or private people that you hired and paid? And was it, do you know if there was a lot of money to rent it? There was a lot. They took, I think it's like 4,000 euro per person. Wow. But all the way it was like more than 8,000 per person euro. And these people were, do you know if they were Greeks or Turks or Europeans? Who were they who were leading and running the boats? Kurd from Aleppo, from Syria. Who? He was the Kurdish one. Okay, but yeah. But all of the boats going from, Turkey to Greece, or are they typically run by Turkish people? Are they typically run by Greek people? Do you know, like, the system? It's not Turkey, not Greek. Do you have any questions about the journey or about anything she said? What do you think for them was the hardest part? What have they told you? The hardest part it was in the boat, I think. Because it was like horrible. Nobody know what's happening. Day after, there was another boat. My brother's friend, she died in the water. She just like was the other boat. They crashed together. It was like all the group was like 25 person die in the water. How big are the boats? Հիմա սեմնը արդեն գսեմ որ եղբայրս գսեմ որ ընդառաջ բոտը ատի մաքս 30 հոգի գարն է բայց բոտի մեջ գար 50-60 հոգի էին արդեն ադոր համար արդեն որ ակսիդենտ գլար
մարդը որ թերավաս քյուրդերը որ իրենք դրամ իրենց կվճարվեր որ իրենք մարդիկ ղրգեին եկավ դունս մնաց մեկ շաբաթ they helped my sister and my brother եւ որ Սուեդ եկան դեղ ճունեին մնալու նոր ծնած բեբեկ ունեին երկու շաբաթվա բեբեկ էր գնիգը նոր բզդիկ բերած էր եւ որ ելան Թուրքիայեն at բեբեն երեք օրվա էր yeah there was another baby Ջամփան մերավ ադի հիվանդացավ չգրցան իրեն փամանել ջամփան մերավ so եւ որ ջամփան իրենք եկան միշտ Բաշտվաներ են եղբայրիս քույրի գիսալ որ լավ նայեր են չէ որ իրենք ալ մեկ ընտանիք էին ամեն ֆամիլիներ չեն գրնար խաղալ չեն գրնար սխալ փամանել ավելի աբահով էր որ մենք ալ ավելի միտքերնես ավելի բաներ որ իրենց հետն են քանի ինչ որ պիտի անեն եթե պիտի անեն արդեն իրենց ընտանիքին ալ պիտի անեն so միշտ պաշտպաներ են երկուքնին աղբարս անկլեր են գիտեր կալեցներ կորձերնին իրենք բիդելեին կիդեին ջամփան շիդակ ջամփան արդեն մյուս եղբայրը Սուեդեն իրեն ջամփան գծցներ որ ճիշտ տեղերը որովհատ արդեն ադի շատ բաներ ջարբիկ մենքներ որ կծած էր արդեն ամեն ջամփան որ մեկ դեղը բիդերտան նգարներով արած էր օրինակ աս label-ը գտեսնես ինչ կրված են նգար արած է ջամփաները ամենը ադոր համար ավելի վստահելի էր որ մենք ավելի վստահ էինք որ իրենց հետ ելնեն they will go easy եւ ադանք եղավ Sweden եկան մեզի մնացի Sweden եկան բեբեկի հիվանդեր camp-ը բիտ մնային camp-ի մեջ it's not good place so գուզեին դուն վարձել իրենց օգնեցինք մինչև որ դուն կդան եկան կովս մնացին շատ լավ մարդիկ էին նույնիսկ այլասկել լալով կամ քյուրդել լալով there is a good people so իրենք կբատմեն արդեն շատ բաներ կբատմեն որ գսեմ կորձ եղավ իրենց հադի իրենց կորձներ եւ իրենք կբատմեին օրինակ ինչու ակսիդենտ կլար ինչու բան որ մարդոց կխապեին բզդիկ մոտորներ գտնեին բոտին եւ այդ բոտ օրինակ 30 հոգի է ասոնք մեջը 60-70 հոգի գտնեն չի գրնար գշիրկը so heavy ադոր համար ակսիդենտներ գլար ադեններ օրինակ սխալման փուրիչ բոտ կուկար crashed so adi the boat part it was more ամենեն քեշ ժամաներ yani մնացած օրերը որ գկալեին սահմանները գանցնեին բան we just talked in mobile all the way and արդեն իրենց ասի որ ես գուզեի ծեր հետ ելալ հիմա it was like a funny travel for me and for them also մինչև հիմա դեներ օրինակ գնստին գխնդան ագիշես ասանք եղավ գիշես ադանք եղավ ադոր հետը գիշես հոն ինգա ասանք բաներ շատ եղած է գնստին նույնիսկ ցավալի բան է բայց գնստին գխնդան որ it was funny we had fun do you think in any way do you or do they connect in any way what happened 100 years ago in genocide to what's happening now in Syria? I think it's the same. It's the same. It's the same way. Ամեն ինչով գրնալա հիմա ավելի այն ադեն genocide time there wasn't any media, any propaganda, any newspaper, they don't had any social media. So I think it's the same. But հիմա ավելի արդեն ամեն ինչը օրինակ ես փամը դեսա գրեցի մույսը փամը դեսավ ամեն մարդ ես գարձեմ որ ինչ որ հիմա որ գան ինչպես որ մենք մեծ հայրերը մայրերը որ դեսան չարտը մեզի բացմեցին մենք հիմա արդեն social media-ն է որ մեզի գբատնվող I believe more the people like my sister she can write about this father and son
because she saw. But not the newspapers, not the politic. Ամեն մեկը ես ադոնք ավելի որ ես դեսա կրեմ գհավադամ կամ ինչ որ գլա արդեն գլսեի տելեֆոնով եւ որ իրենց հետ գխոսեի գլսեի ինչեր գլար. So it's the same way, I think. Do you think in any way Armenians were targeted for being Christian or for being Armenian in this conflict? Մա չարտին ադեն ավելի մեն ձեր կումարը։ Հիմա մեկը չի գիտեր որ չափ է կումարը նույնիսկ։ Շատ բաներ եղած է, որ it's like hidden. Top secret. Շատ մարդիկ չեն գիտեր ինչ գլա որ exactly. Ես մեկ հատ ընկերուհի ունիմ, իրեն եղբայրը 6 տարի առաջ, չէ, 7 տարի առաջ էր Facebook-ի մեջ իրեն նկարը տեսա կոկոին օրինակ. He is disappeared, nobody know about him. As մեկ օրը դունեն ելավ, մեկը չի գիտեր ուր է, մինչև հիմա չեն գիտեր ուր է։ Վստահ են կմեռած է։ Yani մինչև հիմա եթե չի ելած մեջտեղ։ So to be Christian also it's not like easy. Եվ որ ասանք վիճակի մեջ է։ Or Armenian Մա իմ կազանս որ արդեն իսս իրեն մերցուց։ Չեմ գիտեր եթե հայր։ Կերես պատմեցնի։ Yeah. He told me about the ISIS story. Is that what you said? So what did you say? Կազանս մերցուցին իմ կերիս տղային։ Եվ գիտեին որով ինքը քրիստոնյա է։ It's the one who was shooting to push ISIS back, and then they ended up bombing it anyway, and they only found his body a few days later. Not a few days. It was like months. 1.5 months. Wow. It was a big shock. In the same day, nobody knows. Իր քույրը մենք գիտենք որ իրենց շրջանը սկսավ արդեն որ ISIS-ը մտած է ես Facebook-ի մեջ իմ կազանիս վերջին անգամ տեսած եմ 2004-ին չելելես առաջ Սուրիայեն He was just a little boy of like 12 years Չեմ տեսած իրեն մեծ նկարի մեջն ամորու հան անունը ինքը գնմանի գոր ինքն է եւ ինքը չեմ բանալար որ քրած են արդեն որ մահացեր է բան մամաս նստեր է մույս սենյակ բայց չեմ գիտեր ես ինչ պիտի անեմ ինչպես պիտի վստահ լամ մամաս ամը չսեր գոր ամը չխոսեր I just tried to call the sister his brother sister հետը գխոսին ինչպես ես լավ ենք, բամը չգա, ինչ գա չգա, հետ չվալը, ISIS-ը մդերը ատ կողմն են չեմ գիտեր ինչ, իրար անցում է ինձ գսը։ Արսեն ուր է, վարը ընգերներուն հետը, կնած ընգերներուն դեսնելու բան։ Ուրեմն սի ասի սխալ բան մն է, որ թե Facebook թրված է, yani սխալ բան է։